Եթերում լրատվական թողարկումն է ժամի գլխավոր իրադարձություններով։ Եվ այսպես երեք հայտնի դարձավ, որ խորհրդարանական ընտրություններում ավելի քան 70% ձայն ստացած Իմ Քայլը Դաշինքը ազգային ժողովի նախագահի պաշտոնում առաջադրել է առաջին փոխվարչապետ 39-ամյա Արարատ Միրզոյանի թեկնածությունը։ Փոխնախագահներն առաջադրվել Ալեն Սիմոնյանն ու Լենա Նազարյանը։ Իմ Քայլը Դաշինքի 88% խմբակցությունը կղեկավարի մշակույթի նախարարի պաշտոնակատար Լիլիթ Մակունցը։ Առայժմ պարզ չէ, թե երբ տեղի կունենա նորընտիր խորհրդարանի առաջին նիստը, որի ընթացքում էլ փակ գաղտնի քվեարկությամբ պատգամավորները կընտրեն ազգային ժողովի նախագահին ու փոխնախագահներին։ Ազգային ժողովի նախագահի պաշտոնում առաջարկվել է Արարատ Միրզոյանը, փոխնախագահների պաշտոնում Ալեն Սիմոնյան, Լենա Նազարյան, խմբակցության ղեկավարի պաշտոնում առաջարկվել է Լիլիթ Մակունցը եւ քարտուղարի պաշտոնում Հակոբ Սիմիձյանը։ Ինչպես նաեւ առաջարկվել է մի քանի հանձնաժողովի նախագահների թեկնածությունները նույնպես առաջարկվել են եւ քննարկվել են եւ խմբակցության անունից կարելի ասել, որ ընդունվել է այդ բոլոր առաջարկները։ Այո, գիտակցումը կա, որ շատ ծանր աշխատանք է սպասվում, բայց կներեք, առաջին փոխվարչապետի աշխատանքն ամենևին թեթևներից չէր։ Ես համաձայն չեմ դիտարկման հետ, թե ընդդիմություն չկա, եւ համաձայն չեմ այն դիտարկման հետ, թե ընդդիմություն կա, որ դե յուրը ընդդիմություն է, բայց չգիտեմ ինչի, փաստացի կաշկանդված է լինելու զանազան հարցերով քննադատել կառավարությունը, եւ համաձայն չեմ դիտարկման հետ, թե ընդդիմություն ծնվելու է Իմ Քայլը Դաշինքից, եթե այդ մտքի տակ նկատի առնվում, որ Իմ Քայլը Դաշինքում ամենևին էլ բոլոր հարցերը այդպես ուղղահայաց կերպով չեն հրահանգվելու, դիրքորոշումը չի հրահանգվելու, այլ լինելու են մեծ քննարկումներ ներքին, ապա վստահաբար այո լինելու են եւ որոշումները կայացվելու են քննարկումների արդյունքում։ Պամիրզա, նաեւ տեսակետներ կային, որ շատ լինելու նաեւ այս խորհրդարանում երիտասարդները, նաեւ մարդիկ, որոնք որ փորձ չունեն քաղաքական ասպարեզում, չկար դժվար չի լինի ձեզ հետ աշխատել դեռևս ամփորձ։ Ես խնդրում եմ երիտասարդ եւ փորձի բացակայություն հասկացություններ իրար հետ չկապել, որովհետեւ բազմիցս ասել ենք, որ մենք տեսել ենք բազմաթիվ փորձառու սրիկաների, բազմաթիվ փորձառու ընտրակ եղծարարների, օլիգարխների եւ այլն, հա, եւ խնդրում եմ նաեւ պնդում չանել, որ պատգամավորները, ովքեր Իմ Քայլը Դաշինքով անցել են խորհրդարան, կապ չունեն քաղաքականության կամ քաղաքականության մեջ նորեկ են, որովհետեւ նրանց մեծ մասը սկսած ես օրինակ 2004-ից, մի ուրիշը 2004-ից, մի ուրիշը 2008-ից եւ այդպես շարունակ մասնակցել են տարբեր ընդդիմադիր շարժումների, քաղաքացիական շարժումների, քաղաքական շարժումների, պայքարել են մարդու իրավունքների եւ ժողովրդավարության համար Հայաստանում եւ ի վերջո մի օր այդ բոլոր ջանքերը պսակվել են հաջողությամբ։ Ազգային ժողովի 3-րդ ընդդիմադիր փոխնախագահի պաշտոնում Լուսավոր Հայաստան խմբակցությունը կառաջադրի Մանե Թանդելյանի թեկնածությունը։ Այդ մասին Facebook-յան իր էջում գրել է Լուսավոր Հայաստանի խոսնակ Անի Սամսոնյանը։ Նշենք, որ ազգային ժողով կանոնակարգ օրենքի համաձայն խորհրդարանի նախագահի տեղակալի մեկական թեկնածու առաջադրելու իրավունք ունեն բոլոր խմբակցությունները։ Ըստ օրենքի ազգային ժողովի փոխնախագահները ընտրվում են փակ գաղտնի քվեարկությամբ։ Առայժմ հայտնի չէ, թե արդյոք խորհրդարանում իր մեծությամբ երկրորդ ուժը Բարգավաճ Հայաստանը ում է առաջադրելու փոխնախագահի պաշտոնում։ Կառավարությունն այսօրվա նիստում քննարկել է պոլիկլինիկաների աշխատանքը բարելավելու հարցը։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանն ընդգծել է այդ հաստատությունների աշխատողների աշխատավարձը բարձրացնելով, մատուցած ծառայությունների որակը բարելավելով, ըստ էության քաղաքացուն հնարավորություն են տալիս բուժօգնության համար ոչ թե գնալ հիվանդանոցներ եւ մեծ ծախսեր անել, այլ դիմել իրենց տեղամասային պոլիկլինիկաներ։ Ի դեպ, առողջապահության նախարարի պաշտոնակատար Արսեն Թորոսյանը տեղեկացրել է, որ Երևանի քաղաքապետարանը այս տարվա բյուջեով նախատեսել է 150 միլիոն դրամի սարքավորումներ ձեռք բերել միայն Երևանի ենթակայության տակ գտնվող պոլիկլինիկաների համար։ Ես կուզենայի ավելացնել նաև ձեր ասածին, պարոն Թորոսյան, պոլիկլինիկաների աշխատողների աշխատավարձերի բարձրացումը, որը ըստ էության շղթայական process է։ Այսօր մենք ինչ ունենք ըստ էության, ունենք հետևյալը, որ մի քանի խոշոր բժշկական կենտրոնները ամբողջ առողջապահական ծառայությունների քաշում էին իրենց վրա եւ ըստ էության դեֆակտո մոնոպոլիաներ ունեն եւ ունեին, այսպես ասած, ավերակների վերածվող պոլիկլինիկաներ։ Հիմա ճիշտ է, միանգամից մենք այսպես շատ արագ չենք փոփոխության հասնի, բայց այս քաղաքականության արդյունքում մենք նաեւ
կձևավորենք որոշակի պահանջ պոլիկլինիկաների աշխատանքի մակարդակի բարձրացման, աշխատավարձերի բարձրացումով մենք կապահովենք բարձրորակ որոշակի կադրերի կողմից պոլիկլինիկաներում աշխատելու աշխատանքի հետաքրքրությունը եւ սրանով բնակչությանը մեր քաղաքացիներին հնարավորություն կտանք հսկայական գումարներ խնայել, որովհետև երբ որ նրանք ստիպված են իրենց ոչ թե գնալ իրենց պոլիկլինիկա, այլ գնալ հիվանդանոց, դա ենթադրում է որոշակի ծախսեր, հավելյալ ծախսեր, մեծ ծախսեր, եւ այս առումով շատ էր քննարկվում նաեւ իհարկե հասկանալիորեն որոշակի քննարկման տեղի տվեց, թե ինչի պոլիկլինիկաների աշխատողների աշխատավարձերը այդպիսի մեծ քայլերով մենք բարձրացնում ենք, սա նաև քաղաքացիների ծախսերն է խնայում, որովհետև եթե մենք այս քաղաքական նպատակը իրագործում ենք, ըստ էության մենք մարդուն չենք ստիպում, որ ամեն անգամ գլխացավից դուրս մի բան ունենալու համար նրանք ասենք ենթադրենք Լոռու մարզից կամ Տավուշի վարզից ստիպված լինեն վեր կենալ գալ Երևան, այդ ճանապարհածախսը, այդ կեցության ծախսը, հիվանդանոց մտնելու եւ 2-3 բժշկի կամ 2-3 հետազոտություն անելու ծախսը, ըստ էության մենք խնայում ենք, եւ սրանով էական բարելավում ենք մտցնում, եւ իհարկե այսօր նաեւ մենք որոշակի ծրագրեր ենք իրականացնում եւ աջակցություն ենք ստանում բժշկական եւ բժշկական տեխնիկայի օգնություններ ենք ստանում, աջակցություններ ենք ստանում, եւ այդ տեխնիկայի ճիշտ արդարացի բաշխման միջոցով հնարավոր կլինի շատ արագ իսկապես պոլիկլինիկական սպասարկման մակարդակը բարձրացնել, եւ ըստ էության սա լուրջ քաղաքական փոփոխություն է, որովհետեւ մենք սրանով շատ կոնկրետ քայլ ենք անում, իսկապես հիվանդությունները բուժելու քաղաքականությունը փոխարինելով հիվանդությունները կանխարգելելու քաղաքականությունը։ Սիրելի հեռուստադիտողներ, այս պահին Մամուլի ասուլից է տալիս Արտաքին գործերի նախարարության Մամուլի խոսնակ Աննա Նաղդալյանն, առաջարկում եմ ուղիղ միացմամբ հետևել ասուլիսին։
Thank you.